վաճառակից հետո ինչպիսինեք ակնկալում, որ կլինի Հայաստանի առողջապահական համակարգի հեռանկարը, արդյոք համակարգը կլինի ավելի ուժեղ, թե թուլացած։ Շատ հետաքրքիչ հարց է, որովհետև այն մեզ դրդում է մտածելու առողջության և նաև առողջապահության կարևորության մասին, ոչ միայն ոլորտի պատասխանատուներին, այլև ընդհանուր ազգաբնակչությանը, քաղաքականություն մշակողներին, իմ գործընկերներին, կառավարությունում և այլ քաղաքական ուժերին։ Եվ մենք տեսնում ենք առնվազն այս կարճ կամ միգուցե արդեն բավական երկար ժամանակահատվածում, որ ուշադրությունը առողջապահական համակարգին շեշտակիորեն աճել է, և այդ գիտակցումը, որ առողջապահությունը կարևոր է և կարևոր է լինելու միշտ, կա, այսինքն մենք հասկանում ենք, որ այդ առումով բավական բան է փոխվում։ Եվ դա բերում է նրան համապատասխանաբար, որ այդ ուշադրությունը վերածվում է նաև նյութական և շոշափելի գործողությունների առողջապահական համակարգի համար։ Եվ որ դու մենք որպես ոլորտի պատասխանատուներ տեսնում ենք, որ մեր կողմից բարձրացված հարցերը հաճախ լինելով իհարկե կարևոր, դրվում էին նույն շարքում այլ կարևոր հարցերի հետ, չնայած որ ըստ մեզ դրանք պետք է լինեին ավելի կարևոր, և ես հույս ունեմ, որ այդ մոտեցումը դեռ երկար կպահպանվի և մեր առողջապահությունը կզարգանա։ Այս ծանր իրավիճակը կլինի կարծես առիթ դրա զարգացման համար, և մենք հիմա էլ ենք դա արդեն տեսնում և փաստացի անում մենք ինքներս, երբ որ մեծացվում են առողջապահական հզորությունները կոնկրետ COVID-ի դեմ պայքարի համար, որը սակայն միևնույն է օգտագործվելու հետո այլ հիվանդությունների դեմ պայքարի համար, մահճակալները հիվանդանոցներում, սարքավորումները, բժիշկների վերապատրաստումները, մոբիլիզացիոն ունակությունները, որտեղ արտակարգ իրավիճակներ կարող են միշտ լինել, սկսած էպիդեմիաներից, շարունակած բնական աղետներով և դժբախտաբար նաև արտաքին ագրեսիայով, հետևաբար միանշանակ պատասխան է, թե կարճ ասեմ, ապա այո, առողջապահական համակարգը ավելի ուժեղացած է դուրս գալու այս մարտահրավերից հետո, չնայած որ դրա մեջ դրվելու են մարդկային անասելի ջանքեր, մեծ էներգիա, ժամանակ, դժբախտաբար նաև մարդկային կյանքեր և ճակատագրեր, հույս ունեմ իհարկե առողջապահական համակարգում զբաղված մարդիկ մեծ մասամբ չեն ազդվի, սակայն մենք արդեն մեկ զոհում ենք բժշկական անձնակազմից, և նաև դրա համար ենք մենք շեշտում, որ բժշկական անձնակազմի պաշտպանվածությունը շատ կարևոր է։ Եվ նորից անդրադառնալով հարցին և ամփոփելով խոսքս, այո, մենք պետք է ամեն ինչ անենք, որ ուժեղացած դուրս գանք, և նաև այս նախաձեռնությունն է նպաստելու այդ ուժեղացմանը գիտելիքի առումով, ճիշտ գործելակարգերի առումով, կառավարչական հմտությունների զարգացման առումով, ինչպես նաև արդեն ասացի, շենքային, սարքավորումների և դեղորայքային հագեցվածության։ Եվ ես ուզում եմ իհարկե դա իմ կողմից ասել եմ, միգուցե անհամեստություն թվա, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ առողջապահական համակարգը պետությունից ստանալով աշխարհում ոչ վատագույն տոկոսներից մեկը, ՀՆԱ-ից 1.4%, իրան դրսևորում է ինչպես լավագույն ստացողները, միգուցե նաև մի փոքր ավելի մահացության ցուցանիշների առումով։ Մենք մինչև հիմա ունենք իհարկե վատ է, որ մարդիկ մահանում են, բայց տոկոսի առումով շատ երկրներից ավելի լավ ցուցանիշ, ինչը իհարկե մեր իրավիճակը հատուկ չի լավացնում, և մենք ուզում ենք միևնույնն այնքան քիչ դեպքեր ունենանք և ինչքան հնարավոր է քիչ մահեր, բայց ամեն դեպքում առողջապահական համակարգը իրան դրսևորել է շատ բարձր մակարդակով, և ես շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր բուժաշխատողներին, որոնք իհարկե COVID հոսպիտալներում COVID-ի սիստեմում մեր գրավածները մոտ 4000 են, սակայն մեր առողջապահական համակարգը ընդհանուր մոտ 40000 հոգի է, և այդ մարդիկ են, որ կարողացել են մինչև հիմա առաջնագիծը պահել։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց դրա համար։ Շնորհակալություն։